Ողջույն սիրելի բարեկամներ, մտազրույցի հերթական հյուրը ազգային ժողովի պատգամավոր տնտեսագիտության թեկնածու Հայաստանի Պետական տնտեսագիտական համալսարանի դոցենտ Թադևոս Ավետիսյանն է։ Ողջույն Թադևոս։ Թադևոս Ավետիսյանը մեր հանրությանը հայտնի է որպես տնտեսագետ, որպես տնտեսական տարաբնույթ հարցերի, սոցիալական տարաբնույթ հարցերի լուրջ փորձագետ։ Բայց Թադևոս Ավետիսյանը նաև միգուցե հանրությանը ոչ շատ հայտնի, բայց նաև լուրջ պահանջված դասախոս մասնագետ է։ Այսօր մենք խոսելու ենք ձերի Թադևոս կրթությունից եւ փորձենք տնտեսությանը անդրադառնալ կրթության տեսանկյունից։ Կարևոր հարց է, գիտեք, իրականում ոչ միայն Հայաստանում, նաև ընդհանրապես ժամանակակից աշխարհում գիտելիքահեն տնտեսությունը տնտեսական համակարգի զարգացման հիմնական ուղենիշն է։ Բազմիցս առիթ ունենում ենք, լսում ենք, կարդում ենք, որ օրինակ տարբեր ոլորտներ, որոնք գիտելիքահեն են, բարձր տեխնոլոգիական ոլորտները նոր, այսպես հանգրվաններ են անընդհատ նվաճում, որոնց արդյունքները ներդրվում են տնտեսության մեջ եւ այսօր արդեն ակնհայտ է, որ այս դարաշրջանում տնտեսական զարգացման հիմնական գործոնը դրանք տեխնոլոգիաներն են, նոր տեխնոլոգիաները, իսկ դա էապես փոխում է նաև մարտահրավերները կրթության համար, որովհետև գիտելիքահեն տնտեսության թիվ 1 շարժիչը դա մարդկային կապիտալն է, իսկ մարդկային կապիտալը ձևավորվում, զարգանում է կրթական համակարգի միջոցով։ Թադևոս հասնում ես դասախոսներով լիարժեք զբաղվել։ Շատ եմ սիրում եւ դա ոչ միայն, այսպես ասենք, հաճելի զբաղմունք է ինձ համար, ոչ թե այսպես դասական իմաստով աշխատանք եւ աշխատանքային հարաբերություններ, այլ նախ եւ առաջ հաճելի զբաղմունք, ոգևորվում ես, երբ որ քո իմացածը փոխանցում ես սերունդներին, երիտասարդներին եւ հատկապես այն ժամանակ, երբ որ գալիս է այսպես բերքահավաքի ժամանակը, շուտով կմոտենանք քննական շրջանը եւ ես օրինակ շատ կարեւորում եմ ոչ միայն ուսուցման process-ը, այլ նաեւ այսպես ասենք դրա վերջնական արդյունքի արձանագրումը։ Այո, կան բազմաթիվ լուսավոր երիտասարդներ, վստահ եմ բոլոր բուհերում եւ մեր հանրության մեջ եւ ընդհանրապես կրթությունը հայ մարդուն վերաբերելի երևույթ է եւ հայը միշտ է կրթվում եւ համաշխարհային համամարտկային պատմության մեջ մենք ունենք բարձրանալու շատ առիթներ եւ դա շարունակական է։ Իսկ ինչքանով եմ հասնում դժվար է, որտեվ նաև այսպես ասենք տարբեր զբաղմունքներ զուգորդվում են եւ նաև այդ մեծ պարտավորությունն եմ զգում, որովհետեւ կրթել ուրիշին նշանակում է նախ եւ առաջ կրթվել։ Դա շատ կարեւոր է, դա ստիպում է քեզ, որ դու քո վրա աշխատես։ Այո, եւ անես դա շարունակաբար եւ որոշակի նաեւ պարբերականությամբ, որտեղ լսարան մտնելը ինձ համար ավելի մեծ պարտավորություն է, քան այսպես ասենք մնացած զբաղմունքները, որոնցով այս կամ այն չափով զբաղվում եմ։ Դա պատասխանատվություն է։ Իրականում շատ կարևոր է, որ պրակտիկ մասնագետը, տնտեսական հարցերով մասնագետը, այս պարագայում քաղաքականության ոլորտում զբաղվող մասնագետը նաև լսարան է մտնում, որովհետև այդ իր պրակտիկ գիտելիքների փոխանցումն էլ մեծ դերակատարում կունենա կրթության process-ի ընթացքում։ Եվ այո, ճիշտ ես նկատում, որ նաև սովորեցնողը պարտավոր է իր վրա աշխատել եւ սովորել։ Շատ կարեւոր հանգամանք է եւ պետք է նշել, որ մեր մոտ կան բազմաթիվ դասախոսներ,
Հայաստանում իրականության մեջ, որ ցավոք սրտի չեն ուզում այդ ինքնակրթությամբ զբաղվել։ Սա մեր բարձրագույն կրթության խնդիրներից բաց տեղերից մեկն է։ Սա ոչ թե որ մարդկանց խմբի թիրախավորելու համար եմ ասում, այլ պարզապես խնդիր է, որ պետք է առաջ քաշել եւ լուծումներ գտնել։ Լավ, ես մեծ ավանդական հարց տամ։ Ո՞րն է Թադևոս Ավետիսյանի կրթության փիլիսոփայությունը։ Ավանդական, բայց բավականին բարդ հարց է։ Ես կարծում եմ ավանդական մեր ոդքասթի համար։ Այո, եւ բավականին բարդ, տեսեք, կարելի է երկար պատասխանել այդ հարցին եւ կարճ, ես փորձեմ կարճ պատասխանեմ։ Ամենակարևորը, որ մենք պիտի թիրախավորենք արդյունքը, այսինքն կրթության ի վերջո փիլիսոփայությունը դա կրթված մարդն է, դաստիարակված մասնագիտական գիտելիքներով, որը ոչ թե պիտի լինի ինքնանպատակ ունենալ կրթված մարդ, այլ ունենալ քաղաքացի, հայրենիքին նաև նվիրված, ընտանիքին եւ ազգային արժեքներին նվիրված մարդ, որ իր գիտելիքը չվարանի ծառայեցնելու ոչ միայն ինքն իրեն, այլ նաև հավաքականին, իր ազգին, ժողովրդին, պետությանը։ Հետաքրքիր ձևակերպում էր։ Հենց այս տեսանկյունից մի միտք մտքովս անցավ։ Մենք ըստ էության հիմնախնդիրներով զբաղվում ենք այն ժամանակ հավաքական հիմնախնդիրներով, որ թակում է մեր դուռը։ Անդադ հետևից ենք վազում, ոչ թե կանխում։ Առանց քաղաքականացնելու, որպես մեր իրականությանը տիպիկ բնորոշ երևույթ։ Կանխատեսելու կամ ավելի վատ վտանգ գիտակցելու զգացում չունենք, կամ եթե գիտակցում ենք կրթության մեջ դա ինչպես է դրսևորվում։ Ճիշտ եք ասում, մեզ շատ են ասում, չէ, ժողովուրդը մեկը մյուսին ասում է, մինչև տանակը ոսկորին չի ասնում, այդպես չեն զբաղվում մարդիկ տվյալ խնդրով, այս մեկը առողջությանն էր վերաբերում, բայց կարծում եմ հանրային կյանքի նաև մյուս ոլորտներում համբերատար ազգ ենք, բայց նաև պետք է շատ հստակ գիտակցել, որ կանխարգելումը խնդիրների եւ առաջանցիկ լուծումը շատ ավելի էֆեկտիվ է, քան դրանց հետևից անընդհատ վազելը։ Կրթությունը փոխվում է, այո, զարգանում ըստ էության։ Եվ անկախացումից ի վեր Հայաստանի Հանրապետությունը փորձում է ձևավորել իր ազգային կրթական համակարգը։ Բազմաթիվ են խնդիրները, եւ այդ խնդիրները պետք է փաստենք նաեւ, որ մեկ օրվա լուծելիք խնդիրներ չեն։ Բայց մյուս կողմից էլ շատ դանդաղելը եւ այսպես անընդհատ մանյովրելը բերում ժամանակ շահել իմաստ չունի, բերում ավելի շատ խնդիրների առաջացման, քան լուծման։ Ազգային տարը պիտի լինի կրթության հիմքում։ Ես օրինակ բազմաթիվ առիթներ ունեցել եմ եվրոպական եւ հարևան նաեւ տարբեր երկրներում լինելու, փորձել եմ առիթը բարձ չթողնել եւ նաեւ ծանոթանալ նրանց կրթական համակարգերի հետ եւ առանձնահատկությունների։ Բացի այն, որ համընդհանուր սկզբունքներ են, այսինքն նոր հեծանիվ պետք չի հայտնաբերել, եթե կրթում ես, պիտի ունենաս լավ ծրագիր, պիտի ունենաս մասնագետներ, պիտի ունենաս պայմաններ եւ համապատասխան խթաններ դեպի կրթությունը պետության կողմից ստեղծված, որ մարդը ձգտի դեպի մասնագիտական կրթություն եւ զարգացում։ Եվ դա պիտի լինի ցկյանս ողջ կյանքի ընթացքում։ Բայց նաեւ առանձնահատկություններ կա, ցանկացած ժողովուրդ պետություն ունի որոշակի զարգացման առանձնահատկություններ, եւ սա պիտի նկատի առնվի կրթության մեջ։ Դու չես կարող լավ աշխատող X երկրի մոդելը, այսպես պատճենված բերես եւ այստեղ այո առանձնահատկությունները եւ նաեւ այդ առաջադիմական մոտեցումները պիտի սինթեզվեն ընդհանուր սկզբունքների եւ մոտեցումների հետ, որ ունենա իրական արժեք։ Մենք նույնիսկ խորհրդային միության տարիներին Հայաստանի Հանրապետությունը առանձնացել է իր կրթական, դրական, բարձր մակարդակով եւ այս հանրակրթության այս բարձր ցուցանիշները, որ մենք ունենք մինչեւ հիմա էլ շարունակվում է,
դա գալիս է նաև մեր ազգային առանձնահատկություններից եւ դեպի կրթությունը մեր այսպես ենթագիտակցական նույնիսկ կապով չկա Հայաստանի Հանրապետությունում վստահ եմ որևէ ընտանիք, որտեղ ծնողը չուզենա լավ կրթության տա եւ դրա համար պատրաստ չլինի այսպես ամեն մեծագույն զոհողությունների թեկուս նյութականից սկսած մինչև մնացած եւ այո այստեղ սա առանձնահատկություն սա շատ կարեւոր արժեք է որ հանրությունը օրինակ ձգտում է եւ կարեւորում ընտանիքներում արժեքներից մեկը նաեւ կրթությունն է դեպի կրթություն շարժվելը սա բնական մի հարստություն է որը մենք պետք է կարողանանք որպես պետություն նաեւ արժևորել, իրացնել եւ դրա արդյունքները քաղել։ Աստորեն մի կողմից մենք ունենք ավանդույթ կրթության հանդեպ առանձնահատուկ վերաբերմունք ունենալու եւ մյուս կողմից էլ անհրաժեշտ է ժամանակին համահունչ համապատասխան կրթական միջավայր։ Այո, եւ հասանելիություն։ Տեսեք, ես բազմաթիվ առիթներ եմ ունենում նաեւ տարիներ շարունակ, կասեի տասնամյակներ արդեն կրթական հաստատությունում, երբ որ աշխատում եմ դասավանդում, բազմից ցավոք տեսնում եմ դեպքեր, երբ երեխան, որը կարող է, պատրաստ է սովորելու եւ ունի նաեւ այսպես եւ ձգտումը եւ կարողությունները մտավոր եւ այլն, բայց զուտ նյութական պատճառներով ուսման վարձ, չգիտեմ եւ այլ ոչ միայն ուսման վարձ, հատկապես հեռավոր բնակավայրերից կաշկանդված են լինում, ի վերջո հնարավորություն չեն ունենում սովորել կամ ընդունվում սովորում է եւ մի պահից դուրս են մնում կրթական process-ից, սա անթույլատրելի է։ Սոցիալական պետության մեջ իմ խորին համոզմամբ դա նաեւ երևի գալիս է իմ կուսակցական գաղափարախոսությունից նյութական պատճառով չպետք է լինի գետ մեկ գոնե քաղաքացի, որը չկարողանա սովորել ստանալ գիտելիք եւ դա այո պետության ուղիղ պարտավորությունն է ավելի լավ այսօր պետությունը ողջ ծավալով ծախսի երիտասարդի կրթության վրա, քան վաղը այդ երիտասարդին նպաստ տալու կամ անընդհատ այսպես ասենք նրա վրա սոցիալական ծախսեր անելու վրա։ Հետաքրքիր մոտեցում էր այո։ Տեսեք, այնուամենայնիվ ահագին զանգված դժվարությունների գնով կրթություն է ստանում։ Օրինակ տնտեսագիտական համալսարանում ավարտողների քանի տոկոսների մասնագիտությամբ զբաղվում, նաև կրթություն ապահովելուց բացի նաև պետք է որոշակի հետկրթական միջավայր ապահովել, աշխատաշուկա, կրթություն կապի մասն եմ խոսենք։ Ճիշտ եք ասում, ես չունեմ այդ վիճակագրությունը սպայն ձեռքիս տակ, բայց այո խնդիր է, որը դուք ձևակերպում եք եւ կարծում եմ բոլոր մասնագիտությունները։ Այո, օրինակ մանկավարժական համալսարանում ունի խնդիրը կա։ Ես մի քայլ ներքևից կամ որ կարողանամ այդ հարցի միջև կրթություն աշխատաշուկա այսպես ավարտելուց հետո կապի ապահովումը շատ կարևոր է մասնագիտական կողմնորոշումը։ Գիտեք, երբ որ մենք ունենք, ես ասեցի, մեծ հակում դեպի կրթությունը, մեր ժողովուրդը, բայց նաև մի այստեղ բացականի մասին էլ պիտի խոսեմ, այսինքն բժիշկը ուզում է իր որդին կամ դուստրը անպայման բժիշկ դառնա, ոստիկանը որ ոստիկան դառնա եւ այլն առանց նկատի առնելով գուցե եւ նաեւ օբյեկտիվորեն առանց նկատի առնելով տվյալ անձի ունակությունները, հակվածությունը եւ կարողությունները, պատկերացումները մասնագիտական կողմնորոշման համակարգի ներդրման փորձեր արդեն 10 տարուց ավել մեր երկրում իրականացվում են, բայց մենք չունենք գործուն համակարգ, սա շատ կարևոր է եւ սա ոչ միայն կրթության որակետ է կապված, այլև կրթություն աշխատաշուկա կապի։ Եթե դու չես սիրում քո մասնագիտությունը, դու երբեք չես կարող որակյալ մասնագետ դառնաս։ Եթե դու սիրում ես այդ մասնագիտությունը, բայց չունես բավարար այսպես կարողություն, բնավորություն, ես կասեի, այդ մասնագիտության մեջ, ապա դու օրինակ եւս չես կարող ձգտել բարձր մասնագիտական այսպես ունակությունների եւ այլն։ Դրա համար
շատ կարևոր է որ ի սկզբանե դպրոցից սկսած կողմնորոշված լինի մարդը, որը ձևավորվում է որպես նաև ապագա մասնագետ, կողմնորոշված լինի ճիշտ արդյունավետ մասնագիտության։ Այդ դրանից հետո արդեն գալիս է կրթական process-ը եւ նոր երրորդ փուլում արդեն կրթություն աշխատաշուկա, այսպես ասենք որակական նաև կապի ապահովում, այսինքն ստեղ էլ գիտեք ինչ ունենալ տնտեսագետի դիպլոմ որակավորում, դա դեռ չի նշանակում, որ աշխատաշուկայում պահանջված այդ թափուր աշխատատեղի համար բավարար մասնագետ լինել։ Այսինքն կրթությունը աշխատաշուկայի հետ պետք է որակական կապի մեջ լինի։ Պահանջողը աշխատաշուկան է, տնտեսագետը լայն հասկացության տակ տարբեր մասնագիտական կարողություններ եւ գիտելիքներ կարելի է ենթադրել, բայց արդյունավետ են տնտեսական համակարգերը եւ պետական համակարգերը, որտեղ այդ պահանջված աշխատաշուկայում օբյեկտիվորեն պահանջված մասնագիտության վերաբերող գիտելիքներ ձեռք են բերում կրթական համակարգում։ Ոչ ավել, ոչ պակաս, այսինքն ճիշտ այն կարողությունները եւ հմտությունները պետք է ունենաս մասնագիտական, որը պետք է աշխատաշուկայում։ Սա է, որ արդյունավետ կերպով կարող է կրթությունից հետո ապահովի դեպի աշխատաշուկա մուտքը։ Սա որակի մասին։ Շատ կարող է նաև քանակական, այսինքն եթե մենք օրինակ տեսեք մի հաջորդ այսպես թերևս բացականը, որ ասենք մեկ էլ ժողովրդի լեզվով ասած մոդա է անգնում իրավաբանական կրթություն։ Բոլորը գնում են այդտեղ, բայց հետո պարզվում է, որ ասենք տասնապատիկ անգամ բու ավարտող ուսանողների իրավաբանների թիվը գերազանցում է աշխատաշուկայի քանակական պահանջարկը։ Հիմա այս իմ ասած խնդիրները սրանք միայն բուհի լուծելիքը չեն։ Սա ուսանողի լուծելիքը չի, սա մեկ գործատուի լուծելիքը չի, սա հավաքական համակարգային լուծման խնդիրներ եւ դա պետության անելիքն է եւ պետական քաղաքականության հիմքը։ Մեր նախորդ զրույցներից մեկի ժամանակ այդ հարցների անդրադարձանք, որ միջին մասնագիտական կրթություն կողմից ապահովող բազմաթիվ մասնագետների կարիք ունի պետությունը, բայց ցավոք սրտի այդ process-ը չի կազմակերպվում, մարդը ոչ թե դառնա անգործ իրավաբան կամ տնտեսագետ, այլ պահանջված եւ բարձր աշխատավարձ ունեցող, ասենք էլեկտրազոտող կամ այլ մասնագիտություն ունեցող։ Որակից խոսեցինք եւ հիմա շատ ենք խոսում, որ Հայաստանում բարձրագույն կրթության որակը բարձրացնելուն է միտված ակադեմիական քաղաք կոչված է։ Անշուշտ լավ, շատ լավ համալսարանական քաղաք ունենալը եւ պատիվ է բերում ցանկացած երկրի եւ եկամուտ է բերում։ Բայց երբ որ խոսքը գնում է ամբողջ Երևան քաղաքը համալսարանաթափ անելուն, մի քիչ մտահոգիչ կան, որի մասին տարբեր առիթներով խոսել ենք։ Հարց սկսեմ հետևյալից, ակադեմիական քաղաքի մասին մի քիչ երևի երկար խոսենք։ Մեր երկիրը այս պահին ի վիճակի է ակադեմիական քաղաք կառուցելու, անկեղծ։ Տեսեք, ի վիճակին կարևոր հարց է, բայց նախ եւ առաջ ես կասեի, ինչով է դա պայմանավորված դրա առաջնահերթությունը։ Ինձ թվում է խառնվել են, խախտվում են առաջնահերթությունները։ Այսինքն բովանդակությունը հետադրվում ձևին։ Էսա կարևոր։ Լավ տարածք ունեցել աշխարհագրություն, որտեղ ինչ-որ ենթակառուցվածքներ եղան եւ այլն։ Հարց մեկը այն է, թե դա ինչի գնով պիտի արվի եւ ինչ ծախսա եւ ինչ ժամկետներում։ Այսինքն ծախսարդյունավետությունը այո կարևոր է վերջո պետական նաեւ միջոցներ, աջակցություն, այսպես պետական հանրային հնարավորություններ այդտեղ դրվում է։ Բայց արդյոք ճիշտ է դա անել, հետո նոր գնալ բովանդակության հետևից։ Մենք այսօր բազմաթիվ խնդիրներ ունենք կրթության բովանդակության բարեփոխումների, որը պիտի առաջնահերթ արվի դեպ այդտեղ էլ մեծ ռեսուրսների ներդրման կարիք կա։ Իդեպ ներողություն ընդհանրելու համար խոսում են անընդհատ որոշ գեղեցիկ շենքեր են լինելու,
պայմանների լավը, բայց բովանդակության մասին որևէ խոսք չկա։ Դա լավ է, նայեք, բովանդակություն չի կարելի երբեք դրանք հակադրել։ Շատ Այո, լավ, իհարկե, լավը որ լավ լինի, լավը որ գեղեցիկ լինի, հարմարավետ լինի, բայց միշտ ռեսուրսները սահմանափակ են, այդ թվում ժամանակը։ Այստեղ է գալիս առաջնահերթությունների հարցը, ո՞րն է առաջնահերթ։ Այսօր օրինակ կրթական ծրագրեր, մասնագիտական, այսպես պրոֆեսորի դասախոսական անձնակազմի մասնագիտական գիտելիքներ, կրթության հասանելիություն ապահովել եւ այլ, այսինքն սրանք բովանդակային լուծման հարցեր են, որոնք շատ կարեւոր է որ դու միջազգային չափանիշների վրա հիմնված ազգային կրթություն ունենաս։ Հիմա դրա մեջ կոմպոնենտ է նաև այո շենքը, շենքային պայմանները, բայց արդյոք մենք օրինակ Երևան քաղաքում, Գյումրիում կամ Վանաձորում այդ շենքերը որ կան շենքային կամ Կապանում, Գորիսում եւ այլն, մենք դրանցով չենք կարողանում ապահովել բարձրագույն կրթություն կամ միջին մասնագիտական կրթություն։ Այսինքն Սա այսպես ասենք մի տեսակ վտանգավոր է դառնում, երբ որ դու փորձում ես այդ ձևական փայլի տակ մոռացության 10 կամ երկրորդային բնորոշ առաջնային խնդիրը, բովանդակային խնդիրը։ Ստեղը եւ սա կարծում եմ ավելի շատ պոպուլիստական մոտեցում է, ավելի շատ այսպես ներքաղաքական նպատակ հետապնդող մոտեցում է, քան որ իրական կարևոր բովանդակային խնդիրների լուծման այսպես համակարգային մոտեցում։ Հետո իրականում ամբողջ բուհերը տանելը շատ առումով է սխալ, օրինակ կոնսերվատորիան ինքը կլաստեր է, կողքի երաժշտական դպրոց, ուսումնարան, օպերայի շենքը, ի սկզբանե այդ շենքի տեղն է հատուկ ընտրված, որպեսզի կրթական ամբողջ միջավայրը ապահովված լինի։ Բժշկական համալսարանի պարագայում կողքը համալսարանը հիվանդանոց գոյություն ունի։ Եթե խոսում ենք կամպուսից, ճարտարագիտական համալսարանի ամբողջությամբ այդ կոմպլեքս կամպուս է։ Էլի կրկնենք, որ ակադեմիական քաղաք ունենալ լավ բան է, 1-2 բուհ ունենալ լավ բան է։ Հա, որտեղ դա են հակադրում հիմնականում, ասում են չեք ուզում որ գեղեցիկ շենքի մեջ ուզում ենք, իհարկե ուզում ենք, բայց ես ավելի շատ ուզում եմ որ օրինակ Բերդի Ճամբարակի Մարտունու տարածաշրջանի, այո, դրան է պետք է անդրադառնալ, Սյունիքի եւ այլն, ես ուզում եմ այդ պայծառ երիտասարդները, տղաները եւ աղջիկները ունենան հասանելիություն, որ իրենց ընտրած մասնագիտական գիտելիքը ստանան եւ վաղը դառնան նաեւ իրենց տարածաշրջանների այսպես տնտեսական եւ հանրային կյանքի մյուս ոլորտների զարգացման կրողները։ Ես սա է ավելի կարևոր, իսկ դրա համար գիտեք թուղթ ու գրիչով կարելի է վերցնել գրել այդ առաջնահերթությունները եւ ի վերջո այդ առաջնահերթությունների մեջ մի քանի կարևոր ավելի խնդիրներ կան, առանց որոնց լուծման ինչքան էլ գեղեցիկ շենք կառուցես Աշտարակում, թե Մուղնիում, թե Մասիսում, դրանք չեն բերելու այդ արդյունքները։ Այդ խնդիրները ինչի համար են կառուցում այդ շենքը։ Չեն։ Հետո քաղաքապետը չպարզվի, որ օրինակ այդտեղ, չգիտեմ, ամենատարբեր ներդրումներն արվի եւ այլն, ոնց որ որպես կանոն շատ անգամ հանդիպում ենք, հետո պարզվի դրանք, որ այդպես էլ իրենց նպատակին չծառայեցին, դարձավ հանրության միջոցների մեղմ ասած վատնում։ Այսինքն սա էլ կարևոր է։ Ծրագրի մեջ պետք է նայվի երկարաժամկետ եւ գիտեք, այդտեղ կրթության մեջ, կրթական բարեփոխումների մեջ պոպուլիզմը երբեք պետք է տեղ չունենա։ Դրանք լինեն նաեւ մի քիչ ցավալի, լինեն մի քիչ ավելի երկարաժամկետ, ոչ շատ տեսանելի, պոպուլյար, բայց պետք է ամենակարևորը լինեն նպատակին միտված եւ շատ բարդ է լինել բազմոլորտ է կրթությունը։ Տեսեք ինչից ասես խոսեցինք, կրթությունը ուղիղ կապված է հանրային կյանքի բոլոր ոլորտներին, դպրոցից սկսած մանկապարտեզից, նախակրթարաններից մինչև հետբուհական կրթություն, ցկյանս կրթություն, աշխատաշուկայի հետ կապ, կրթությունը մարդուն է, նյութական բարեկեցության հիմքն է, մարդու զարգացման հիմքը, արժեքային համակարգի հիմքը, ամեն ինչ, մարդկային կապիտալը թիվ 1-ն է, ընդհանրապես զարգացման իմաստով, եւ դա
աշխարհում ապացուցված այսպես փաստ է աներկբա հիմա դրան պիտի վերաբերես շատ զգուշորեն համակարգված կերպով եւ ոչ երբեք պոպուլիստական այսպես ականջահաճո ինչ-որ շոուներով ես ուզում եմ այդ թեմայով այդ խոսակցությունը մեր զրույցը շարունակեինք բայց նախքան մի բան էլ արձանագրենք ակադեմիական քաղաքից եւ անդրադառնանք դրան նաեւ Բարսելոն կրթության օրենքի նախագիծը նախատեսում մարզերում բուհեր չպետք է լինեն սա պարզապես ոչնչացնում է մարզային մտավորականությանը բացի այն որ շատ սովորողների համար հարմար կլինի հենց իրենց բնակավայրի մոտ Բարսելոն կրթություն ստանալը գումարած դրան մարզերը որոնք որ մարզային համալսարանները որ որոշակի մտավորականություն կրթական յուրահատուկ միջավայր են ապահովում փաստորեն դրանից է կզրկվեն տեսեք այո շատ իրենք մի քիչ ուրիշ փաթեթավորման են բերում հիմքում իբրև դնում են որակը որ այո բուհը պիտի ունենա առնվազն 4000 այսպես լիցենզավորված տեղերով մասնագիտություններով ուսանողներ որ կարողանա գոնե այդ մինիմում մասշտաբն է որ կարողանա որակյալ կրթություն տալ այսինքն դասախոս պահի պայման ունենա եւ այլն ինչ խոսք սա լավ ցանկություն է այո բայց տեսեք ինչ է անում պետությունը որպեսզի դա տեղի ունենա մեկ երկրորդ համահարց զարգացման տեսանկյունից հարց մարզերում պետք է լինեն պարտադիր օրինակ բժշկական հաստատություններ չգիտեմ կրթական հաստատություններ եւ այլն հիմա այս մոտեցմամբ կարելի է գալ հետեւյալին որ օրինակ մարզերում կամ հեռավոր բնակավայրերում լավ բժշկական հաստատություններ որակյալ չկան ինչ անենք եղածներ փակենք այսինքն մարդկանց ասենք Երևանում, Վանաձորում եւ Գյումրիում կարող ես միայն բուժվես կամ սովորես կամ թատրոն գնաս կամ կինո գնաս այդ դեպքում բա մենք ոնց ենք պայքարելու ուրբանիզացիայի դեմ ոնց ենք պայքարելու ներքին միգրացիայի դեմ ոնց ենք պայքարելու գյուղերը համատարած դատարկվելու դեմ եւ այլն եւ հակառակը համահարթ զարգացումը այսպես համաչափ զարգացումը ինչպես պիտի ապահովի եթե էսա մոտեցումը հակառակը պիտի լինի այո նպատակը լավն է բայց հասնելու միջոցը կացինը չի հաջիկ այսինքն եթե չես կարողանում բուհումով է մեկը որը ղեկավարում է ինչքան էլ ինքը գերմարտ լինի ինքը կկարողանա այդ բոլոր խնդիրները ֆինանսականից մինչև ամենատարբեր լուծի իհարկե ոչ այսինքն ի սկզբանե ասեք որ կացնով ուզում եք մի պայման եք դրել որ լավն է բայց ի սկզբանե հնարավոր չի ապահովել եւ դուք փաստորեն արդեն կանխորոշել եք լավ պայմանը սրանով կմանիպուլացնենք վստահ ենք չեն կարողանալու ապահովել սա էլ գիտենք վստահ ենք որ կացին էլ մեր ձեռքը կկտրենք բա հետևանքը դուք այսօր իշխանության եք վաղը ոչ վստահաբար բայց մարզում օրինակ հեռավոր մեր բնակավայրերում կրթական մասնագիտական հաստատությունների վերացնելը որը լավ թե լավ կա պիտի զարգացվի ոչ թե վերացվի դա բերելու է ուղղակի կրթության հասանելիության էլ ավելի վատացման եւ ներողություն ամենակարևորը այդ մարզի երեխան կարողանալու արդյոք դուք ունեք այդ չափ ծրագրեր որ այդ երեխան տնից դուրս գա իրա ոչ թե գնա 20 կիլոմետր այն կողմ բու վերադառնա տուն այլ 200 կիլոմետր գա Երևան բու ապրի Երևանում իրա կենցաղը այստեղ կազմակերպի դուք ունեք այն ծրագրերը որ ունի օրինակ Ֆրանսիան Գերմանիա Միացյալ Նահանգները այսինքն այդքան այսպես ասենք հա ապրելու հնարավորություն կրթությունը որոշակի նաև եկամուտներ ստանալու զուգորդելու հնարավորություն որ իրապես մարդիկ ասենք կարողանան գան սովորել չունեք չկա ոչ թե մեղավորը մեկ իշխանությունա մեկ պաշտոնատար այո չի ձևավորվել դեռ մեր երկրում եւ այսպիսի իրավիճակում ասել լավ բուհ կա Երևանում ձեր մոտինը լավ չի երիտասարդ մենք լավ կրթություն ենք տալիս Երևանում արի Կապանից Երևան լավ բայց Կապանի երիտասարդը Երևան գա ում տուն ապրի չունի մորակույր ասենք բա որտեղ ապրի ոնց ապրի եթե նրա ծնողը օրինակ մանկավարժ է դպրոցում դե հիմա ասում են ակադեմիական քաղաքում պայմանները կստեղծեն բայց ամեն դեպքում թեկուզ լավ ակադեմիական քաղաքում էլ որ լավ կրթություն ստանա
Եթե ինքը դպրոցում պետք է ստանա 100,000 դրամ աշխատավարձ, իրեն այդ կրթությունը մանկավարժ օրինակի համար պետք չի գալու։ Ճիշտ եք ասում, այո։ Մենք այդ մասին չխոսեցինք, աշխատավարձ։ Լավ, կեցությունն է որոշում գիտակցությունը։ Այս բանաձևը մոդելավորենք կրթության մեջ։ Այո, շատ ճիշտ եք ասում, տեսեք հիմա մարդը սովորում է նաև որ իր ներդրում անում իր մարդկային կապիտալում, որ հետո լավ ապրի, իհարկե ներողություն Թաթոս ջան, դու մոդելավորումից շատ ես սիրում խոսել, էլի։ Այ կուզեի, որ հենց կրթության ոլորտում այդ մոդելավորում իրականացնելու մասին նաև այս հարցը այդ կտրվածքով անդրադառնաս։ Այո, այստեղ հետևյալը պետք է լինի, նախ process-ը պետք է սկսի նախակրթությունից, այսպես մանկապարտեզից դպրոց, հետո բուհ կամ միջին մասնագիտական ուսումնական հաստատություն, հետո պետք է շարունակվի ցկյանս։ Սա մոդելի թիվ 1 պայմանն է։ Կրթությունը միտեղ չի սկսում, միտեղ ավարտվում։ Կրթությունը սկսում է գիտակից արդեն որոշակի գիտակցության պահից, մանկապարտեզում դաստիարակելուց եւ երբեք չի ավարտվում եւ ուղեկցում է մարդուն ողջ կյանքում, ամբողջ կյանքի ընթացքում։ Սա մեկ պայման։ Երկրորդ կարևոր պայմանը, ես արդեն ասեցի, վստահ եմ, պնդում եմ, որ դա պետք է լինի մասնագիտական կողմնորոշումը։ Ցանկացած երեխա պետք է ընտրի մասնագիտությունը գիտակցված իր կարողություններին, պատկերացումներին, այսպես, իր աշխարհայացքին եւ այլին համապատասխան։ Երրորդ կարևոր հանգամանքը որակյալ կրթությունն է։ Կրթության որակը, որ դիպլոմում գրված մասնագիտությունը, որը շնորհվում է երիտասարդին, լինի այնպիսի ներառի իր մեջ այնպիսի իրական գետնի վրա կարողություններ, մասնագիտական եւ ունակություններ, որը հենց պահանջվում է աշխատաշուկայում։ Հաջորդ կարևոր հանգամանքը, որ այո, պետք է կրթությունից աշխատաշուկա նաև կապը, քանակական կապը լինի կարգավորված, այսինքն լինեն այնպիսի խթաններ, որ ոչ թե գնան մոդայի հետևից, այսպես կրթություն ստանալու, այլ գնան դեպի այն մասնագիտությունները, խթաններով եւ ապախթաններով, այդ թվում պետական կարգավորմամբ, որը պահանջված է շուկայում ավարտելուց հետո գտնեն մասնագիտություն, ասենք աշխատի զոդող, օրինակ, ոչ թե ունենա տնտեսագետի որակավորում, բայց այդպես էլ ամբողջ կյանքում իրեն չգտնի մասնագիտական դաշտում։ Եվ վերջապես 4-րդ կարևոր սյունը դա պետական ոչ միայն կարգավորումն է, մասնակցությունը։ Կարգավորումը կարևոր հանգամանք է։ Բայց նաև պետք է մասնակցություն, օրինակ, ես կարծում եմ Հայաստանի Հանրապետությունում, որպես փոքր տնտեսություն, նավթ չունեցող, գազ չունեցող, ռեսուրսներ չունեցող, դեպի ծով երկ չունեցող, զարգացման հիմնական ուժը դա գիտելիքային տնտեսությունն է, մարդկային կապիտալի զարգացման անընդհատ հիմքով։ Հետևաբար մասնագիտական կրթությունը Հայաստանի Հանրապետությունում պետք է լինի անվճար։ Այսինքն սա ավելի կարևոր բարեփոխում կլինի եւ հնարավոր է դա իրականացնել եւ այդտեղ ռեսուրս դնելը շատ ավելի ծախսարդյունավետ է, երկարաժամկետ է եւ բոլոր կողմերից արդարացված, քան շենքեր կառուցել ինչ-որ մի շատ անորոշ մշուշով։ Շատ ուրախ դա ասում ես Թաթոս ջան։ Ես էլ եմ ուզում անկես դա պետությունը կարող է իրականացնել։ Միանշանակ այո։ Պետությունը մասնավոր գործընկերության նաև շրջանակներում։ Խաչիկ ես բազմաթիվ գործատուներ գիտեմ։ Թվերից կարող եք խոսել, իշխանություն։ Տեսեք, թվերը կարելի է հաշվել ժամանակին, այդ հաշվարկները արվել են, արվում են, բայց ես կարևոր մի քանի սկզբունք ասեմ։ Ասենք օրինակ, այսօր ենթադրենք 600,000 դրամ, 700,000 դրամը մի ուսանողի տարեկան ուսմանվարձ։ Շատ է թե քիչ այլ հարց է, բայց այդ 600,000 դրամը պայմանական վճարելու համար ինչ հնարավոր աղբյուրներ կան։ Մի մասը պետպատվերով վճարում է պետությունը այսօր է։ Քիչ մասը, շատ քիչ մասը։ Շատ ավելի քիչ մաս, գուցե որոշ գործատուներ կամ բարեգործական կազմակերպությունների վերջով ողջունելի է նաև իրենք են ունենում լավ սովորողներին, այսպես աջակցում են։ Մնացածը ընկնում է
ծնողի կամ ուսանողի սովորողի վրա։ Հիմա պետք է ճիշտ փոխվի սա։ Այսինքն հիմնականը այո պետք է պետությունը վճարի։ Ես չեմ ասում, որ բոլոր այսպես, հա, բոլոր պարագաներում, բոլոր ուղղություններով պետությունը կարող է ձևավորել ծրագիր, այսինքն այն մասնագիտությունների գծով, օրինակ, այստեղ կարա օգնի պետպատվերը տեղերից ուղեգրերով, որ կար նաև, հիմա էլ կա աշխարհում, գան սովորեն վերադառնան պայմանով, այսօր էլ կա սա պիտի զարգացվի, արի երիտասարդ բժիշկ ես ուզում դառնաս, ես վճարում եմ ողջ քո ծախսը ուսման, բայց պայմանով որ պիտի վերադառնաս 5 տարի կամ ավել աշխատես քո հայրենի բնակավայրում։ Սա մեկ, երկրորդը պետպատվերը պետք է լինի ոչ թե այսպես ինչ-որ մի գումար տանք, այլ իրական շուկայական արժեքը կրթության։ Պետությունից զատ, պետություն գործարար միջավայր փոխգործակցության շնորհիվ բազմաթիվ երկրներ հասել են նրան, որ օրինակ գործատում են հատկապես բարձր տեխնոլոգիաների ոլորտի գործատումները պատրաստ են, այսօր Հայաստանում են, նրանք պատրաստ են ներդրում անել կրթության մեջ եւ նաեւ ունենալ ապագայում մրցունակ կադրեր, դա բխում է նաեւ նրանց տնտեսական մոտեցումները։ Շատ բաներ պետությունը ինքը պետք է անի, մանկավարժի կարիք ունի, բայց մանկավարժական կրթությունը վճարովի է, պետք է անվճար լինի։ Եվ բազմաթիվ ես վստահ ձեզ ասում եմ, ժամանակին ավելի քաջատեղյակ է այդ վիճակագրությունից, մենք ունենք հեռավոր բնակավայրեր, բարձր լեռնային սահմանամերձ, որտեղ տարիներ շարունակ մանկավարժների, բժիշկների աշխատատեղերը եւ այլ մասնագիտությունների բարձր որակավորում ունեցող տարիներ շարունակ մնում է թափուր։ Այսինքն ստեղ այդ լուծումները, այո, շուկան չի կարգավորում։ Իսկ եթե շուկան չի կարգավորում, պետք է պետությունը այստեղ ունենա գործուն մասնակցություն։ Այսինքն կա հնարավորություն, հաջիկ վստահեցնում եմ, եւ այո մոտեցման պարագայում, հետեւողական մոտեցման պարագայում ես վստահ եմ, որ գոնե 100%-ի մոտ կարելի է անվճար կրթական համակարգ ունենալ։ Զարգացած երկրներ կան, որոնք ունեն այդ համակարգը, ունեն, հիմա կասեն, բա փող որտեղից։ Բա փող որտեղից ակադեմիական քաղաք կառուցելու, բա փող որտեղից ենթադրենք նույն ասֆալտը ամեն տարի քանդելու, վերանորոգելու։ Փող որտեղից եւ չեմ ուզում մտնել շատ քաղաքական, բայց այնքան տեղեր կան, որտեղ արդյունավետ կառավարում ճիշտ հաշվարկ։ Այո, բայց կրթությունը միակ տեղն է, որտեղ որքան ներդրում անի պետությունը, պատիկներով ավելը սերունդները ստանալու են։ Լավ, Թաթոս ջան, մեր զրույցը ավարտում ենք գրքի մասին խոսելով։ Ես վստահ եմ, որ դու կարող ես շատ գրքեր առաջարկել մեզ լսողներին, որը կարող է ուսանելի լինել, որոնք կարող են ուսանելի լինել։ Մի գրք կարող ես հուշել մեզ լսողներին։ Ես ճիշտն ասած հիմա այս վերջերս շատ ավելի կարդում եմ մասնագիտական գրականություն, ավելի այդպես նեղ մասնագիտական, գիտական հոդվածներ եւ այլն, Խաչիկ ջան, քեզ անկեղծ ասեմ, ժամանակ չի մնում գեղարվեստական գրականություն, բայց դա արդարացում չի։ Ես հիմա որոշել եմ եւս մեկ անգամ կարդամ Վարդանանքը, այս ամենօրյա տոներին թառաջ, գիտեք, շատ կարևոր է ազգային նկարագիրը, մասնագիտական հենքից զատ, ընդհակառակը ավելի ցանկացած մասնագիտություն, գիտություն դի ազգային նկարագրի շաղախով լինի, եւ ես խորհուրդ կտամ հատկապես երիտասարդներին, ովքեր կարդացել են այս ամբողջ թողբոյից հետո եւս մեկ անգամ կարդան մեր հայրենասիրական, պատմական, մեր արմատներից ազգային նկարագրից եկող ցանկացած պատմական մի գիրք, որը իրենք կընտրեն։ Ես ասեցի, ես կարդալու եմ երկրորդ անգամ, առաջին անգամ կարդացել եմ իմ դպրոցական տարիների վերջին դասարաններում, չեմ հիշի ամենավերջին թե նախորդ, եւ դա եղել է պարտադիր հանձնարարության շրջանակներում, ես հիմա ինքս ինձ հանձնարարել եմ եւ կարդամ ինքնահանձնարարությամբ այդ գիրքը եւ եւս մեկ անգամ վերարժևորեմ այն, ինչ որ
կարծում եմ յուրաքանչյուր հայ մարդու ուղեկից պետք լինի դա ազգային նկարագիրն է։ Այո, հետաքրքիր է տնտեսագետի կողմից նման գիրք հուշել տնտեսողներին։ Շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ։ Հարգելի բարեկամներ, մտազրույցի շրջանակներում զրուցեցինք տնտեսագետ Հայկական պետական տնտեսագիտական համալսարանի դոցենտ, ազգային ժողովի պատգամավոր Թադևոս Ավետիսյանի հետ։ Ստեսություն։